Երբ արտերկրյա ճանապարհորդության նպատակն առողջապահական է, ապա տուրիզմն անվանում են բժշկական։ Հայաստանն այս առումով ցանկալի ուղղությունների շարքում տեսնելու նպատակը ՇԱՄ ստոմատոլոգիական կլինիկայում առաջնային է։ Եթերում ազգային վարկանիշն է։ Հաճախորդը հավատարիմ է դառնում, երբ տեսնում է աշխատանքի բարձրորակն ու մասնագիտական հմտությունները։ Այս ստոմատոլոգիական կլինիկայում ուժ հյուրընկալել ենք կամ բոլոր հնարավորությունները ստանալու բարձրակարգ ատամնաբուժական ծառայություններ, վերականգնել ատամնաշարը, ապահովել անկաշկանդ ու գեղեցիկ ժպիտ։ Բարձրորակ ստոմատոլոգիական ծառայությունները, ինչպես նաև բարեխիղճ աշխատանքի արդյունքում կլինիկա հաճախում են ոչ միայն հայաստանաբնակներ, այլև պացիենտներ արտերկրից։ Իդեպ այս կլինիկայի գործունեության հիմքում, ինչպես արդեն նշեցին, կարևորագույն նպատակ է ստոմատոլոգիական տուրիզմի զարգացումը։ Բժիշկ ստոմատոլոգ Սարգիս Շամոյանի հետ վարկյաններ անց կզրուցենք մատուցվող ստոմատոլոգիական ծառայություններից եւ նաեւ այն մասին, թե Հայաստանն ինչ ներուժ ունի զարգացնելու բժշկական տուրիզմի այս ուղղությունը։ ՇԱՄ ստոմատոլոգիական կլինիկան հիմնադրվել է 2016 թվականից։ Ներկայումս գտնվում ենք Բաբայան 12 հասարակում։ Կլինիկայում կատարվում են հիմնականում բոլոր տեսակի ստոմատոլոգիական ծառայություններ՝ թերապևտիկ, օրթոպեդիկ, օրթոդոնտիկ, մանկական ստոմատոլոգիա, իմպլանտացիա։ Ստոմատոլոգիական ծառայությունների մատուցման մեջ իմ կարծիքով առաջնային յուրահատկություններից այն է, որ մենք առաջարկում ենք մերը, լսում ենք պացիենտին, բոլոր տեսակի առարկություններն ու ցանկությունները նոր առաջարկում ենք մեր ուժման պլանը։ Իմ կլինիկական գործունեությունը շարունակվում է ՇԱՄ ստոմատոլոգիական կլինիկայում վերաբացված։ Իդեպ ասեմ, որ ՇԱՄ ստոմատոլոգիական կլինիկայում կան բոլոր հարմարավետ պայմանները բժշկի աշխատանքի համար եւ մեր, ինչպես բոլոր բժիշկների, այնպես էլ մեր դեպքում պրակտիկ աշխատանքի ժամանակ չկա այնպես բժիշկ, որ չունենա բարդություն, եւ այս հարմարավետ պայմանները նաեւ հնարավորություն են տալիս ավելի հեշտ դուրս գալ բարդություններից։ Բժիշկը պետք է սովորաբար իր ստոմատոլոգիական միջամտությունները իրականացնի հաջորդ բժշկի, որը կլինի երբևէ տվյալ պացիենտի կյանքում, հաջորդ բժշկի համար։ Իմ կարծիքով դա ավելի առաջնային է, քան պացիենտին ինչ-որ բաներով համոզել, խորհուրդներ տալ, ասել, վերջում էլ ցավոք սրտի չստացվի, պետք է աշխատել հաջորդ բժշկի կամ ունկնդրի համար։ Իմ ոլորտը, որով ես զբաղվում եմ ՇԱՄ ստոմատոլոգիական կլինիկայում, դա թերապևտիկ ոլորտն է, այսինքն արմատների բուժում, պլոմբավորում, եւ ինչպես նաեւ զբաղվում եմ ատամների պրոթեզավորմամբ, թե ատամների վրա, թե իմպլանտների վրա։ Ատամնային իմպլանտատները թույլ են տալիս բավականին մեծ դեպքերում լավ արդյունքների հասնել, այսինքն պացիենտը կարող է ունենալ անշարժ պրոթեզավորման ատամներ, ի տարբերություն այն ժամանակահատվածի, երբ որ իմպլանտները դեռևս պրակտիկ գործածության մեջ չի։ Իմպլանտների գումարմամբ պրոթեզավորման, այսինքն ատամների վերականգնման ուղին մենք ստանում ենք բավականին լավ արդյունքներ, այսինքն այն արդյունքը, որը բնականին ավելի մոտ է, իսկ ինչքան մոտ է բնականին, այնքան համ հարմարավետ է պացիենտի ընդհանրության մեջ, համ ավելի եւ նույն ժամանակ ավելի էսթետիկ արդյունք կարողանում գրանցել իմպլանտների միջոցով։ Իմպլանտների ընտրությունը շատ ինդիվիդուալ է, այսինքն այստեղ կա գոյություն եւ բժշկի նախասիրությունները, ինքը որ համակարգով է կարողանում աշխատել, որ համակարգով է կարողանում պրոթեզավորել, եւ նաեւ պացիենտի հնարավորությունը, թե ինչ համակարգ ինքը կարող է ընտրել։ Ստոմատոլոգիայում ընդունված բոլոր տեսակի ծառայություններ մատուցել, դա ինքը իրականում մի քիչ ավելի բարդ բան է։ Լրիվ անատամություն, մասնակի անատամություն, պացիենտների բոլոր տեսակի քմաճիկների իրականացման ճանապարհը մի քիչ ավելի խորտուբորդ է, բայց հիմնականում կոմպլեքս հարցի լուծման ճանապարհներ ենք գտնում։ Դրանով օգնում են ինձ հիմնականում մեր թիմը, որոնք բոլորն էլ պրոֆեսիոնալ են իրենց գործում։ Հիմնականում ՇԱՄ ստոմատոլոգիական կլինիկայում կիրառվում է որակյալ, այսինքն այն համակարգերը, որ բարձրակարգ որակն են, այսինքն խոսքը վերաբերվում է իմպլանտատի, նյութի,
մշակման աստիճանին։ Ու տիտանը համարվում է իր հիմնական նյութը, տիտանի երկօքսիդը, բայց մշակման իմպլանտի ստացման փուլայնությունը այնպիսին է, որ ոչ բոլոր համակարգերը կարողանում են մաքուր իմպլանտներ ստանալ և դուրս բերել շուկա։ Այսօր բոլորս տեսնում ենք, թե ինչ զարգացում է ապրում ստոմատոլոգիան Հայաստանում։ Բոլորս գիտենք, որ արտերկրից շատ մարդիկ են հետաքրված ստոմատոլոգիայով, թե և ոչ միայն ստոմատոլոգիայով, առհասարակ բժշկությամբ Հայաստանում, քանի որ մեր բժիշկները, ինչպես բոլորս գիտենք, լավագույններն են աշխարհում։ Թե իրենց առաջինը, հա, վերաբերմունքով, թե իրենց մարդկային արժեքներով, թե իրենց մատուցած ծառայություններով, մենք կարող ենք, մենք մեզ մոտ լավ է ստացվում բոլորին ներգրավել մեր կողք, մեր շուրջ, թե արտասահմանցի, թե հայաստանցի, որը ցավոք սրտի այստեղ չի ապրում։ Հիմնականում նպատակը դենտալ տուրիզմ կոչվածի եղել է այն, որ Հայաստան գալու համար ինչ-որ պատճառ հանդիսանք, հա, թե մեր հայերի համար, թե առանձնահատուկ անձանոթ մարդ, որ մեր մասին կիմանա։ Մենք պացիենտի հետ նախապես հարմարացնում ենք իմպլանտատի համակարգը, թե ինչ իմպլանտատ պետք է լինի մոտ։ Իհարկե առաջարկների շարքում ես կրկնում եմ, որ առաջարկվում է բոլոր այն համակարգերը, որոնք որ համարվում են ամենալավագույնները։ Մի քանի համակարգ տարբեր երկրների արտադրության։ Այնուհետև անցնում է պացիենտը վիրաբուժական հատվածը իմպլանտատի տեղադրման ու հասկանալ է, որ նախապես կատ է հետազոտության տվյալները վերլուծելուց հետո մենք հաշվարկում ենք, թե քանի իմպլանտ, ինչ երկարության իմպլանտներ պետք է լինի և համապատասխան աշխատանք վիրաբուժական փուլը պացիենտը անցնում։ Վիրաբուժական փուլից հետո կախված ոսկրի խտությունից և այլ բաներ կան, չափորոշիչներ կան, թե որքան ժամանակ հետո է հնարավոր պրոտեզավորում անցկացնել։ Ու այդ կոնկրետ ժամանակ անցնելուց հետո արդեն անցնում ենք իմպլանտների վրա ատամների տեղադրման աշխատանքին, այսինքն չափսերի վերցնել, աբատմենտների հետ աշխատանք, այնուհետև ատամների գույնի, ձևի, չափի, համապատասխանեցնելով էսթետիկ չափորոշիչների և ֆունկցիոնալ չափորոշիչներին։ Այսինքն արդյունքում մենք ստանում ենք մի համակարգ, հարստական, այսպես կարելի ասել, օրգանիզմում, որը պետք է ճիշտ համապատասխանի բիոմեխանիկայի բոլոր օրենքներին, այսինքն և էսթետիկ առումով և ֆունկցիոնալ առումով լինի բավարար մակարդակի, գոհացնի նախև առաջ մեզ, այսինքն ՇԱՄՍ թիմին, և այնուհետև, եթե մեզ գոհացրեց, պացիենտը հաստատ միան չնեք գոհել։ Ինձ թվում է, մեր առաջարկած տարբերակն ավելի շատ հետաքրում է հայաստանաբնակներին, բայց արդեն հայաստանաբնակների միջոցով է տարածվում այն ինֆորմացիան, թե ՇԱՄՍ-ում ինչ ծառայություն է մատուցում տուրիզմի շրջանակներում, հա։ Սա է մեր հիմնական նպատակը, որպեսզի ծանոթ լինեն մեր երկրին, ծանոթ լինեն մեր աշխարհին, տեսնեն, թե ինչ լավն է մեր ժողովուրդը։ Մանկական ստոմատոլոգիան իրենից ներկայացնում է բարդ պրոցես, բարդ, բայց միևնույն դեպքում շատ հաճելի, որովհետև երեխաների հետ աշխատելը, կարծում եմ, ամենահաճելին է ու նաև մի փոքր դժվար, որովհետև հանդիպում են տիգրային նման բալիկներ, որոնք անթատ խոսում են, ուզում են իմանալ ինչ ենք անում, գործիքները ինչ են, չնայած որ ճիշտ է ներկայացնելը գործողությունից առաջ ինչ պիտի անենք, սրանք ինչ գործիքներ են, ինչով պիտի աշխատենք։ Հիմնականում դիմում են շատ փոքր տարիքից, 5 տարեկան, ունենք նաև 3 տարեկան բալիկներ, որոնք արդեն այսպես ասած կորցրել են կաթնատամները, երկար պիտի ծառայեն իրենց միջև մշտական ատամների փոխարինումը։ Փորձում ենք բուժենք, իրենց ադապտացնենք բժիշկներին, կարևոր է դիմելը մանկական ստոմատոլոգին, որպիսի նախ հոգեբանորեն նախապատրաստենք երեխային, որ հետագայում ավելի մեծ տարիքում չունենան վախեր, որովհետև ունենք նաև պացիենտներ, որոնք օրինակ 35-40 տարեկան են, բայց վախենում են ստոմատոլոգներից, հիմնականում այն պատճառով, որ փոքր տարիքում տենց բարդ ինչ-որ խնդիրներ են ունեցել ստոմատոլոգի հետ, մանկական ստոմատոլոգին չեն հաճախել և
ինչ-որ վախեր ունեն միջև այսօր։ Բերիշները, որ սարկում են ատամները, որ առող սիրուն ատամներ ունեն ապարիները, դե տաման մամային սիրեր հատ ուտերում ատամը չէ տավարձում են։ Դրա համար մի բոլոր ատամնաբուծարանները շատ բարի են, որ մեկին դեն է խանում և բոտում ես են են տանը, որ մեզ ուտում բարիներին չէ վիրավոր է, դե տատացում են, դե տավարձում են։ Կլինիկայի բժշկական թիմի գլխավոր նպատակը բարձրորակ ծառայության մատուցումն է և հաճախորդների գոհունակ ժպիտը։ Ի դեպ, այստեղ խորհրդատվությունն անվճար է, իսկ որոշակի սոցխմբերի համար ծառայությունները մատուցվում են բացառապես անվճար։ Իսկ մենք շարունակում ենք բացահայտել ոլորտի առաջատարներին ու լավագույններին։ Մենք առաջարկում ենք դուք ընտրում։ Իսկ մենք ինչպես միշտ կհանդիպենք հաջորդ կիրակի նույն ժամին, առողջ եղեք։